now. Սիրելի ունկնդիրներ, առաջիկա րոպեների ընթացքում Ամերիկայի ձայնը ուղիղ միացմամբ ձեր ուշադրությանն է ներկայացնելու բացառիկ հարցազրույց նպաստ դիրքորոշումներով հայտնի կոնգրեսական Ադամ Շիֆի հետ։ Եվ այս հարցազրույցը ձեզ ենք ներկայացնելու ես եւ իմ գործընկեր Արման Թարջիմանյանը Վաշինգտոնից։ Dear viewers, in next minutes we are going to do an interview with pro-Armenian, famous Congressman Ադամ Շիֆ, and this interview will be done by me and my colleague Arman Tarjimanyan, who will translate this interview. Կոնգրեսական Ադամ Շիֆ, անչափ շնորհակալ ենք Ամերիկայի ձայնին բացառիկ այս հնարավորությունը տալու համար։ Congressman Schiff, we're so thankful for accepting our interview request. It's wonderful to be with you. Thank you for inviting me. Ինձ հաճելի է ձեզ հարցազրույց տալ, շնորհակալություն հրավերի համար։ Յուրաքանչյուր տարի ապրիլի 24-ին դուք Լոս Անջելեսում եք եւ հազարավոր հայերի հետ միասին պահանջում եք ճանաչել եւ դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Every year on April 24th, you're in Los Angeles, and with thousands of Armenians, you demand to acknowledge Armenian genocide. Այս տարին սակայն տարբերվում է մյուս բոլոր տարիներից, ինչպես հայտնի է հայկական ամենամեծ գաղթօջախներից մեկում համաճարակի իրավիճակից ելնելով չեղարկվել են բոլոր զանգվածային միջոցառումները։ This year is different because, as it is well known, in one of the biggest Armenian communities, there is an epicenter of this coronavirus. Որն է ձեր ուղերձը լինելու ապրիլի 24-ին ընդառաջ հայ համայնքին։ What is your message to the Armenian community ahead of April 24th? Well, we had remarkable success within the last several months with Congress recognizing the Armenian genocide by overwhelming bipartisan votes for the first time in decades. So we should take stock of that important progress. Անցյալ ամիսների ընթացքում մենք լուրջ առաջընթաց ենք գրանցել, հայոց ցեղասպանությունը ճանաչվել է կոնգրեսում երկու կուսակցությունների կողմից։ It's our hope that the president will also recognize the genocide, given the strong support for recognition within the Congress. This is a moral imperative for the United States if it wants to lead on human rights. Մենք հույս ունենք, որ նախագահը նույնպես կճանաչի հայոց ցեղասպանությունը, հաշվի առնելով կոնգրեսում նման լուրջ աջակցությունը հայոց ցեղասպանության ճանաչման, դա կարևոր է, եթե մենք ուզում ենք առաջնորդել բարոյական ոլորտում։ And I also want to thank and recognize the Armenian diaspora for all of its work to make recognition possible. Without an enormous grassroots effort, we would have never had the success that we did in Congress. Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Սփյուռքին, առանց Սփյուռքի աշխատանքի, առանց այդ աջակցությամբ հնարավոր չէր լինի նման լուրջ ճանաչում ապահովել հայոց ցեղասպանության։ Շուրջ 20 տարի Միացյալ Նահանգների կոնգրեսում դուք պայքարել եք հայոց ցեղասպանության ճանաչման եւ դատապարտման բանաձևերի ընդունման համար։ For about 20 years in US Congress, you fight for Armenian genocide resolutions. 2019 թվականը այս առումով պատմական տարի էր եւ կոնգրեսի երկու պալատների կողմից ընդունվեց հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը։ And 2019 was historical in this way, as Armenian genocide resolution was adopted by both chambers of Congress. Եվ բանաձևերի ընդունումից հետո սա լինելու է առաջին ապրիլի 24-ը, որն է լինելու ձեր ուղերձը ուղղված Միացյալ Նահանգների կառավարությանը եւ ինչ փոփոխություններ կարելի է ակնկալել այս բանաձևերի ընդունումից հետո Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունում։ As this is the first year after the resolutions were adopted, Armenian genocide resolutions in House and Senate, what is your particular message in this regard, and what are the changes we can expect from the government, US government, especially in foreign policy? Well, it is my hope that because these resolutions passed in the House and Senate with such overwhelming bipartisan support, that now every session of Congress we can recognize the genocide without controversy
and we can move forward and begin to discuss justice, reparations, and restitution. So there's a lot more work to be done, and we can't take it for granted that the Congress, having recognized it last year, will do so every session, but I hope that that's what we can achieve, that it becomes part of the regular order, that we have this recognition every session and we move forward on restitution and reparations. Քանի որ մենք նման լուրջ առաջընթաց գրանցեցինք, ես հույս ունեմ, որ յուրաքանչյուր նստաշրջանում կոնգրեսը կճանաչի, կհաստատի հայոց ցեղասպանության ճանաչման հարցը, եւ մենք հնարավորություն կունենանք արդեն անցնել փոխհատուցման հետ կապված հարցերին, արդարադատության հետ կապված հարցերին, ուստի ես հույս ունեմ, որ այս հարցը մենք կկարողանանք ճանաչման բուն հարցը մենք կկարողանանք վերահաստատել եւ անցնել կրկնում եմ փոխհատուցման եւ արդարադատության հարցերին։ Կոնգրեսական շիֆ յուրաքանչյուր տարի ապրիլի 24-ին դուք ուղերձով դիմել եք Միացյալ Նահանգների տարբեր նախագահներին եւ պահանջել եք, որպեսզի նրանք իրենց ամենամյա հայոց ցեղասպանության ուղերձում մեծ եղեռնի փոխարեն օգտագործեն հայոց ցեղասպանություն եզրույթը։ Congressman Schiff, every year for last decades, you addressed to the presidents, different presidents already, demanding that they acknowledge the Armenian genocide and use that the Armenian genocide words in their address. What is your address this year to President Trump? Well, I would urge the president to follow the example set by Democrats and Republicans in Congress and recognize the incontested facts of history, recognize the Armenian genocide, and not be willing to be complicit in Turkey's program of denial any further. Ես կոչ կանեի նախագահին օրինակ վերցնել կոնգրեսի թե դեմոկրատ եւ թե հանրապետական ներկայացուցիչներից եւ ճանաչել անհերքելի փաստը հայոց ցեղասպանության եւ չհետեւել Թուրքիայի պահանջներին խուսափելով ճանաչել ցեղասպանությունը. There are concerns in the Congress and I think in the country that the president's close relationship with Erdogan or potential business entanglements in Turkey might cause the president not to recognize the genocide. That would be a great disservice, I think, to the American people. It's not in our interest to become complicit in genocide denial. Մտահոգություններ կան, որ նախագահի հարաբերությունները, սերտ հարաբերությունները Թուրքիայի ղեկավար Էրդողանի հետ կամ նրա բիզնես շահերը Թուրքիայում կարող են նրան ստիպել չճանաչել հայոց ցեղասպանությունը, դա բոլորովին էլ լավ ծառայություն չի լինի Ամերիկային, քանի որ չճանաչումը լավ ծառայություն չի լինի Միացյալ Նահանգներին։ Կոնգրեսական շիֆ այս տարի, ինչպես հայտնի է, Լոս Անջելեսում գործող բազմաթիվ կապացները համախմբվելով հանդես եկան բացառիկ մի նախաձեռնությամբ։ Congressman, this year Armenian organizations, especially those that operate in LA, Los Angeles, had a new initiative. 1.5 միլիոն բաժին սնունդի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի։ Ինչպես կգնահատեիք հայոց ցեղասպանությունից մազապուրց եղած հազարավոր հայերի հյուրընկալած երկրին Միացյալ Նահանգներին շնորհակալություն ասելու բացառիկ այս մարդասիրական քայլը։ The initiative is called 1.5 million meals for 1.5 million lives. And how would you comment on this initiative of Armenian organizations? I think it's a wonderful initiative to help those who are most in need right now. A lot of elderly in our community aren't able to get out and get the food and groceries that they need without taking a lot of risks. And others have relied on family members who may not be present to help them. So an initiative like this to provide 1.5 million meals to people in the community and beyond during this pandemic could literally save lives.
Ես կասեի, որ դա փայլուն նախաձեռնություն է, քանի որ մեր համայնքում կան բազմաթիվ մարդիկ, տարեց մարդիկ, ովքեր չեն կարող մեկնել խանութ սնունդ գնելու համար, առանց սեփական կյանքերը ռիսկի ենթարկելու եւ կարծում եմ նման նախաձեռնություն, որն ապահովում է 1.5 միլիոն սնունդ մարդկանց համար կարող է բառից բուն իմաստով կյանքեր փրկել։ Իդեպ այս նախաձեռնությունը հաշված ժամերի ընթացքում արդեն իրականություն դարձավ եւ 1.5 միլիոն բաժին արդեն գերազանցել է, եթե չեմ սխալվում, հասնելով արդեն շուրջ 2.5 միլիոնի եւ նախատեսվում է, որ այս թիվը կավելանա եւ այսպիսով հայ համայնքը շնորհակալություն է ասում Միացյալ Նահանգներին հայոց ցեղասպանությունից հետո հայերին հյուրընկալելու համար այս երկրում։ And by the way, this initiative in its very first hours when it started collected more than 1.5 million meals. Now, if I am correct, there are about 2.5 million meals already. That's just a wonderful accomplishment, and it really shows the best of our community when people come together during a time of crisis to help each other, and let's keep that effort going strong. Դա իրոք փայլուն նախաձեռնություն է եւ նման նախաձեռնությունները ցույց են տալիս մեր համայնքի լավագույն կողմերը, երբ մարդիկ ծանր իրավիճակում միավորվում են միմյանց օգնելու համար եւ եկեք շարունակենք նման նախաձեռնությունները։ Կոնգրեսական Ադամ Շիֆ, ինչպես հայտնի է Միացյալ Նահանգների կառավարությունը պատրաստակամություն օգնելու Հայաստանին կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարելու համար։ Congressman, as it is well known, the U.S. government already expressed its willingness to help Armenia to fight the coronavirus. Բայց տարբեր անխատեսումներով արդեն նշվում է, որ աշխարհի տարբեր երկրների տնտեսությունները մեծ վնասներ են կրելու կորոնավիրուսի համաճարակի արդյունքում։ Հետաքրքիր է իմանալ, արդյոք նախատեսվում է քննարկել կամ առաջարկել որևէ օրինագիծ Հայաստանում տնտեսական նշանակության օգնության տրամադրման համար այս տարի համաճարակից հետո ստեղծված իրավիճակը հաղթահարելու համար։ However, in addition to fight against coronavirus, the experts already are saying that the economies of all countries around the world will suffer. And do you know if there is any plan to offer the US aid to Armenia, especially aimed at economic recovery? Well, I know that the USAID, which has been doing work in Armenia, has now allocated 1.1 million to help Armenia's response to the pandemic. We're also working in Congress, and we got a positive signal from the State Department that Armenia may very well be able to use other funds that the U.S. provides for democracy assistance for the purposes of dealing with the pandemic. Ես գիտեմ, որ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը շուրջ 1.1 միլիոն դոլարի օգնություն է հատկացնելու Հայաստանին հենց կորոնավիրուսի տարածման դեմ պայքարի համար, սակայն մենք աշխատում ենք կոնգրեսում եւ արդեն իսկ դրական տեղեկատվություն ենք ստացել պետքարտուղարությունից, որ հնարավոր է Հայաստանը օգտվի նաև այլ միջոցներից, Հայաստանին հատկացվեն Միացյալ Նահանգների կողմից այլ միջոցներ, որոնք ուղղված կլինեն ժողովրդավարության եւ տնտեսության զարգացման համար Հայաստանում։ In terms of the economy, I think in Armenia, like in the United States, the first priority is to control the pandemic, to control the spread of the virus. Because unless people feel it's safe to go to work, the economy is going to suffer. So the economic challenges and the health ones are intertwined. We want to do everything we can to help Armenia and Artsakh prevent COVID from becoming the kind of overwhelming crisis that it is in the United States, Italy, and so many other countries. Ինչ վերաբերում է տնտեսությանը, պետք է ասեմ, որ այսօր Հայաստանում, ինչպես նաև Միացյալ Նահանգներում, այնուամենայնիվ առաջնահերթ հարցը կորոնավիրուսի վարակի տարածման կանխելն է, քանի որ մարդիկ մինչև չզգան իրենց անվտանգ, պատրաստ չեն լինի գնալու աշխատանքի եւ տնտեսությունը այս կամ այն կերպ միևնույն է տուժելու է։ Ուստի մեր
գլխավոր նպատակը այժմ Հայաստանում եւ Արցախում կանխել կորոնավիրուսի վարակի զարգացումը, ինչպես որպեսզի չկրկնվի նման իրավիճակ, ինչպիսին եղավ Իտալիայում կամ Միացյալ Նահանգներում վարակի տարածման հետ։ Կոնգրեսական Ադամ Շիֆ, դուք կոնգրեսում ներկայացնում եք մեծ ընտրաշրջան, որտեղ մենք ունենք Լոս Անջելեսից մեծ հայկական համայնք եւ այս օրերին նաեւ մեր համայնքն է այստեղ Լոս Անջելեսում, ինչպես նաեւ բոլոր քաղաքներում պայքարում համաճարակի դեմ եւ ստեղծված այս տնտեսական բարդ իրադրության դեմ։ Congressman, in the Congress you represent large Armenian community, the community that has large Armenian population, and today our community also fights against coronavirus. Վերջում ձեր խոսքը ուղղված համայնքին եւ այ ստեղծված իրավիճակի վերաբերյալ ամենակարևոր խորհուրդները, որ կցանկանայիք տալ։ At the end, I would like to know if you have any address particularly to the Armenian community that you represent and any advice you have to fight against coronavirus. Thank you for asking. First of all, I join with the community in commemorating the Armenian genocide. We won't be able to gather to march through the streets of Los Angeles, but we will each participate remotely from our own homes. I lit a candle at my window as a part of the vigil last night, and we'll be continuing to participate from a distance in the commemorations. Շնորհակալություն, առաջին հերթին ասեմ, որ ես միանում եմ իմ համայնքին հայոց ցեղասպանության հիշատակի ճանաչման վերաբերյալ։ Իհարկե մենք չենք քայլելու այս տարի փողոցներով ի հիշատակ հայոց ցեղասպանության, սակայն պետք է ասեմ, որ ես ինձ մոտ արդեն իսկ անցած գիշեր հատուկ մոմ եմ վառել որպես հիշատակ հայոց ցեղասպանության եւ մենք կհիշենք ցեղասպանության զոհերին այս անգամ առցանց։ But I did want to conclude by just encouraging people we are going to get through this. And what we do now will determine how quickly we can get through it and minimize the pain and suffering and loss of life. So let's listen to the health experts. Let's continue not to let our guard down and maintain good social distancing. Let's support our healthcare providers who are our heroes right now on the front lines. And everyone, please stay safe and stay healthy. Իսկ ինչ վերաբերում է իմ վերջաբանին ասեմ, որ ես ինչ վերաբերում է վերջաբանին ասեմ, որ մենք այժմ ակտիվորեն աշխատում ենք, որպեսզի կարողանանք տեսնել, թե ինչպես կարող ենք այս իրավիճակից դուրս գալ մինիմալ զոհերով, ամենափոքր վնասներով։ Ես խորհուրդ կտայի եւ կոչ կանեի քաղաքացիներին լսել մասնագետներին, առողջապահության ոլորտի մասնագետներին, պահպանել սոցիալական տարածությունը, շնորհակալ լինել առողջապահության ոլորտի աշխատողներին, մենք բոլորս այս ամեն ինչով կանցնենք հաղթանակով։ Կոնգրեսական Ադամ Շիֆ, անչափ շնորհակալ ենք Ամերիկայի Ձայնին բացառիկ այս հնարավորությունը տալու համար, շնորհակալ ենք նաև ձեզ այն աշխատանքների համար հայանպաստ, որ անցած 20 տարիների ընթացքում դուք իրականացրել եք Միացյալ Նահանգների Կոնգրեսում։ Congressman, we are again thankful for accepting our interview request, for giving us the opportunity to interview you. We are also thankful to you for all the work that you have done in past 10 years aimed at U.S.-Armenian relations strengthening. Well, thank you very much for inviting me, and I can't tell you what a great privilege and honor it is to represent such a wonderful and vibrant Armenian community here in Los Angeles. Շնորհակալություն ինձ հրավիրելու համար եւ ես պետք է ասեմ դա մեծ պատիվ է ինձ համար ներկայացնել նման համայնք, որն ունի այսքան մեծ թվով հայեր։ Շնորհակալություն, սիրելի ունկնդիրներ, ձեզ նշեմ, որ ուղիղ եթերով դուք դիտում եք հարցազրույց հայանպաստ դիրքորոշումներով հայտնի կոնգրեսական Ադամ Շիֆի հետ, հարցազրույցը ձեզ համար թարգմանեց իմ գործընկեր Արման Թարջիմանյանը Վաշինգտոնից։ Շնորհակալություն անցած րոպեների ընթացքում մեզ հետ լինելու համար։ Thank you
dear viewers, I would like to remind that we had an interview with Congressman Ադամ Շիֆ, who is well known also, among other things, for his pro-Armenian positions. Thank you for being with us. Thank you. Շնորհակալություն.